Ես ուղակի կուզեի ավելի խոսել, որ հակառակ տեսակետի կողմնակիցները շատ հաճախ մեջ են բերում ռեալ պոլիտիկի անհրաժեշտությունը, և ուզում եմ ասել, որ այս 30 տարիների ընթացքում անվտանգության ուրեմն համար ընդունված մեր իբրև թե որոշումը 30 տարի առաջվա, պաստորեն հստակորեն սնանք դուրս եկավ 2016 թվականի ապրիլից հետո, այսինքն ակնհայտ դարձավ, որ այդ լուծումը, եթե անգամ 30 տարի որոշակի կայունության ֆոնի վրա էր ամեն ինչ ընթանում, 2016 թվականի ապրիլից հետո ակնհայտ դարձավ, որ անգամ ռեալ պոլիտիկի իմաստով մենք մտնում ենք նոր անկայունության շրջան, և այդ նոր անկայունության շրջանը պետք է ավելի լայն խորապատկերի վրա դիտվի, որովհետև մենք հիշում ենք, որ 88 թվականի սկսված շարժումը միացման տեղի էր ունենում խորհրդային միության փլուզման և համաշխարհային երկրորդ պատերազմի արդյունքների վերանայման ավելի լայն համատեքստի մեջ, և այդ տարիներին, եթե հիշում եք, միջազգային հարաբերությունների մեջ ավելի ընդունված տրամադրություն էր կոնֆլիկտների խաղաղ լուծման, ուրեմն պատմության ավարտի մասին տրամադրությունները, իսկ այս նոր փուլում կարելի ասել սկսած երևի ուկրաինական իրադարձություններից հետո, և ոչ միայն ուկրաինական, նաև արաբական գարնան շրջանից հետո, միջազգային հարաբերությունների ոլորտում մենք տեսնում ենք նոր ուրեմն հռետորաբանություն, որտեղ նախահարցակ զսպման մեխանիզմների մասին է ավելի շատ խոսվում, և եթե ուրեմն այն կրվանները, որոնք այսօր մենք լսեցինք, 30 տարի առաջ միգուցե միջազգային հանրության կողմից ավելի դժվար պիտի ընդունվեին, ապա այսօրվա իրականության մեջ, քաղաքական իրականության մեջ, մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում առաջին համաշխարհային պատերազմի ուրեմն քաղաքական իրողությունների վերանայման, այդ թվում նաև սահմանների վերանայման մին լուրջ գործընթաց, և ամեն օր է դա տեղի ունենում, մենք ամեն օր լսում ենք նորանոր ուրեմն խախտումներ միբրև թե միջազգային իրավունքի, բայց դա հենվում է նախահարցակ զսպման մեխանիզմների վրա, այդ իմաստով բնականաբար այն դիրքորոշումը, որը հայկական դիվանագիտությունը ունեցել է տարիներ շարունակ, լուրջ վերանայման կարիք ունի և հնարավորություն ունի, ամենակարևորը ոչ միայն կարիք կա, այլև հնարավորություն կա հասկանալի դարձնել միջազգային հանրությանը այն ուրեմն միջազգային իրավունքի այն ուրեմն հոդվածները, որոնք ստվերվել են տարիներ շարունակ, ասենք ինքնապաշտպանության իրավունքը, մենք երբեմն միշտ խոսել ենք ազգերի ինքնորոշման իրավունքից տարիներ շարունակ, բայց ինքնապաշտպանության իրավունքի մասին ես առնվազն հատուկենտ ուրեմն հիշողությանս մեջ արկայծումներ կան, թե մեր դիվանագիտությունը երբևիցե դա հիմք է ընդունել, ուզում եմ ասել, որ այն հանգամանքը, որ հայկական գործոնը վերջի շրջանում ես նկատի ունեմ, հատկապես կոնգրեսի որոշումը ցույց է տալիս, որ նորից ուրեմն որոշակի հնարավորություններ է ստանում միջազգային իրավունքում հանդես գալու, մենք բնականաբար պետք է կարողանանք նոր դիվանագիտական մոտեցումներ մշակել, և վերջապես հասկանալի է մեր ժողովրդի տարիներ շարունակ, 30 տարի շարունակ այն քարոզը, որը տարվել է, ստեղծել է որոշակի իներցիա մեր ժողովրդի որոշակի շրջանակներում, և այդ իներցիան հաղթահարելու քարոշական լուրջ աշխատանք է պետք վարել, ես նկատի ունեմ այն ինչ-որ ասվեց, որ ուրեմն որոշ մարդկանց մոտ թվում է, թե լավ 30 տարի ապրել ենք այդ ուրեմն մոտեցումով, ինչի հիմա հանկարծ պիտի փոխենք մեր մոտեցումը, անգամ եթե ճիշտը միացումը պիտի լիներ, այստեղ նորից շատ լուրջ քարոշական աշխատանք է
պետք տանել ոչ միայն միջազգային հանրության շրջանակներում, այլև հենց մեր ժողովրդի մեջ, բացատրելով, որ մեր հնարավորությունները, այդ սիամական երկվորյակը, որը մենք պատկերացնում ենք երկու գլխով այդպիսի մի մարմին, դա համաշխարհային ուրեմն ամբողջ պատմությունը ցույց է տալիս, որ այդպիսի սիամական երկվորյակները հնարավորություն չունեն երկար ապրելու, երկու գլուխ մի մարմնի վրա հնարավոր չի, և երկու դեպքում էլ այդ ուրեմն եթե անգամ փորձել են լուծումներ տալ այդ սիամական երկվորյակներին, դա երկար պատմություն չի կարող ունենալ, այսքանը։